Նոյեմբերի 16-ին նշանակված Արմավիրի մարզի Վաղարշապատ համայնքի համամասնական ընտրակարգով ավագանու ընտրություններում օգտահաշիվ ստանալու հայտ է ներկայացրել 11 քաղաքական ուժ։ Նրանցից թիվ 14 ընտրատարածքային ընտրական հանձնաժողով առաջադրման փաստաթղթեր են ներկայացրել 9։ Դրանք են Հայրենիք կուսակցությունը, Հաղթանակ կուսակցությունների դաշինքը կազմում Առաջ եւ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունները, Քաղաքացիական պայմանագիր, Ազատ դեմոկրատներ, Մայր Հայաստան ազգային դեմոկրատական, Ժառանգություն, Ազգային առաջընթաց, Հանրապետություն, Համահայկական ճակատ կուսակցությունները։ Առաջադրման փաստաթղթեր ներկայացրած սուբյեկտների գրանցումն իրականացվելու է հոկտեմբերի 12-ից 17-ն ընկած ժամանակահատվածում։ Գրանցված կուսակցություններին հերթական համարներ են տրամադրվելու հոկտեմբերի 18-ի ԿԸՀ նիստում վիճակահանությամբ։